Ղարաբաղցին կոմում ամառային դրամատրությունը, բջջային կանխավճարային եւ հետվճարային քարտերի անշարժ եւ անլար հեռախոսակապի բոլոր սակագների իջեցում մինչեւ 20%։ Այսու հետ ընդամենը 10 դրամով ուղարկեք կարճ հաղորդագրություններ Ղարաբաղ Տելեկոմի ցանցով։ Կատարեք զանգեր ձեր անշարժ կամ անլար հեռախոսից դեպի Հայաստանի անշարժ ցանց ընդամենը 24.99 դրամ ռոպե սակագնով։ Այլ իջեցված սակագների համար այցելեք www.karabakhtelekom.com կամ զանգահարեք 1111 Ղարաբաղ Տելեկոմ, շատ շփվիչ, քիչ վճարիչ։